Մի վար կամրանա պանդիևի, ոձդաշվի ծնիս վար։ Քուեղանաշի վիկրծ էնի թավի, միտոմ խոյլա լապարոգովց չեմ թույսը ծխոյ ենա, ծխոյ են ազէ, դա ձան գամիջ էրդա, մաշին վիպիքրերով մեգրի արգամովա, թու մինդա սակարտվելոշի կավագրծելու ծխովրելա, միտոմ չեմի Քուեղանա, ո Սվելի թավովիս ազրովն է բայիղո, թու իստ ավլից սխվային, աս կարտուս տագովից խտեպա ազիրբայջանուլի դա էշինոդատրով, այդ արվիս ծավլոտ, թոր է դավգարգավտ, խոյլա պերսիչույնի տրադիցիա սինամդույլի շեգրի հարարի սրամդինի են այցի, իմ դենի ադամյանի խարջ։ Որյատա սատիշի մեծ չավաբարի էրովնուլի կամոցտա, դա էրտեցիլիս կամավլոբաշի ունվեստետչի վիսցավլի կարտուլի։ Լեկ տորմակույիտ խրարու ավավինիցիս թուլա խելի ավծի է դա դավիցխ է էրտ մետի, որի մետի, սամետի։ Այ դամցին ես գվիրիս խութի տղե արիս կարտուլին ես կագվիտի լեմի։ Սագմարի սիար արիս, տվեշի էրդի սահատի, ռատգան չագետին սիրծի եշի խար, կոնտակտի արգ ակս կարտվել էպտան, էրդի սահատի լապարգով կարտուլատ, մերը մի դիխար սախշի, Ձիգնեպտան դա գավշիրովուտ կի գլակուս պրոբլեմը, սախերից գվանի լոշը, իմի դոմիսարի ծան մուծոյելը բուլի է, կերվացելիս Ձիգնեպի է, մագրամ ինպորմացիա մի վիղետրով ծխրամետի, որ ատաս ծխրամետի ծիլիս սեկտեմբրի դա նախալի սախերից Իսե դաց մակուս տավուսպալի տրով, բարիմ շուատպիս մերը, բավշերտան էրտատ գիտեմ միցատի մեղոտ։ Այվ դավատ վալի էրը սոպելի ակետիք էտ, առարիմ խելմսածվոմի ատգիլի։ Չե միսագութարի սախլիս պիրվելի սարտոլի, իղո ոմովալի ծարմատեպիստիվիս, մա գալիսատ չույն առամարդով կարտուս վասցավլիտ, առամետ բավշովտան էրտատ վտամաշովտ, պիլմիս վաղորեպին էպտ, ծիգինս գիտղլովտ, միսջելովտ։ Իրվելի, զոգադի ինպորմացիա Սամոքոլ Այկ ու իրաշիր ամդենի մետղ է դավդիոտիկ արդակար, մուշով լեպտան շեղվիդրամ կոնդարով, իս արիս այս տկեն չվեն վզրունավ տկեն սվավշվեպս, գվինդարով վրոց արմատ էբուլի ծխոր է բա գամովիտ ես մատի, ծալիան սային տերես ումրավ լեսովասի հատկեն դա գոգոյ է։ Ակարիս բևրի ռամ է մակալիտատ ճադրագիս կագվետիլ է, կարտուլ էնիս կագվետիլ է, ճադրագիս կագվետիլ է, դա ժորնալիստիկիս կագվետիլ է։ Մով դիվարդ ծիկնս վիկտխլոպտ, թու ինտերնետ շաջիրո անուծ ավիտեց սխվա սոպլեպշի, սխվա սկոլեպշի, առամգոնյարը ասետի ակտիվույի բավշեպի իկացի գոս։ Հանս տազում է բուլի, կատարի խեզ է տակիտ է բուլի, ծիտելի նաճրեպի։ Ենդ էրտի ծենտրի տավից գետ, ուկ ախլակում խավս աթամդի մոխալիս է ախալգազրդա մասավլ է բել։
რომელიც კვირაში რამდენიმეჯერ ჩამოდიან, ასწავლიან ბავშვებს გაკვეთის. პირველი მაისიდან 20 ივლისამდე 4 ვიდეო რგოლი უნდა გადავიღოთ, მეგობრებო. პატარა კომენტარი გავაკეთებ, სანამ გამოგძებთ, ხო, კამრან აფანდიევი იყო გმირი ამ სიუჟეტის და მე მინდა მას ისედაც გმირი მე მინდა მას მართლა მადლობა უთხრა ყველა სახელით, საქართველოს ყველა მოქალაქის სახელით, იმიტომ რომ მართლა ძალიან დიდ ეროვნულ საქმეს აკეთებს. ჩვენ ხალხო სუსაუბრობთ, ხო, ევროპაზე, ევროინტეგრაციაზე, ევროპულ ფასეულობებზე, ხო, არ არსებობს ევროპული ქვეყანა, რომელიც თავის სახელმწიფო ენას არ ცემს პატრიოტს. მაგალითად, ნორვეგიაში ვერ იცხოვრებ, ვინც არ უნდა იყო, რა დონის მეცნიერიც არ უნდა იყო, რასაც არ უნდა აკეთებდე, ხო? ნორვეგია ერთ-ერთი კონკრეტული მაგალითია. თუ არ იცი სახელმწიფო ენა, ნორვეგიული ენა, საქართველოს ყველა მოქალაქემ უნდა იცოდეს, რა თქმა უნდა, თავისუფლური ენა, მაგრამ უნდა იცოდეს სახელმწიფო ენაც. მაგრამ განსაკუთრებით, როდესაც არაქართველი გასავლის ქართულს ორმაგად დასახელებს. ამიტომ დავიწყე, რომ კამრან აფანდიევი არის გმირი და ასეთი გმირი გადავიღეთ ჩვენ თავის ძოზე აქ სხვადასხვა გადაცემებში. მოკლედ, რა თქმა უნდა, მას ძალიან დიდი მადლობა.